Քաղաքը Թումանյան է արտասանում։ Հեյ, պարոն ներական ջարեք, թափառական աշուղի, սիրուն տիկ նայեք ջահել տղեք, լավ ուժ դրեք իմ խաղիս։ Բազմած լուսնի նուրբ շողերին, հովիթերին թրջելով, փերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Եկեք քույրեր սեքսարերի չկնագակեղ ոգիներ, եկեք ձայել սիարիս երևող պակբահաներ։ Ամենայն հայոց բանաստեղծի 150-ամյակը տոն է մեծ ու փոքր երևանցիների համար։ Ձորն է, ուր հանդիպակած, ժայռերը խորունգ, նոթերը գիտած, դեմ ու դեմ կանգնած, համառ ու անթարթ, հայացքով իրար նայում են անդարդ։ Այն լոռու ձորն է, ուր հանդիպակած, ժայռերը խորունգ, նոթերը գիտած, դեմ ու դեմ կանգնած, համառ ու անթարթ, նայում են իրար հայացքով անթարթ։ Ծննդավայր Դսեղում, Թբիլիսիում ու Երևանում մեծ տոնախմբություն է։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ անդադար։ Հեյ, պարոններ, ականջ արեք, թափառական աշուղին, սիրուն տիկնայ ջահել տղեք, լավ ուժ դրեք իմ խաղին։ Թումանյանի Երևանյան թանգարանում բանաստեղծի հերոսներն են և հյուր բոլոր նրանք, որոնց գործերը թարգմանել է ամենայն հայոց բանաստեղծը։ Բանաստեղծին հաճախ են հիշում, որ Փերի հայրիկին ուշուշ։ Որևէ կերպ ավելի մեծ մասշտաբով, չգիտեմ, Ավրորայի շրջանակներում, այսինքն այն մեծ ծրագրերի, որտեղ որ ընդդեմ ցեղասպանությունների գործունեության փուլեր են իրականացվում, եւ քանի որ այս տարի նաեւ Թումանյանի հոբելյանական տարին ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո է իրականանում, ուրեմն կարծում եմ, որ տարվա ընթացքում պիտի նախաձեռնել այս շեշտադրելու Թումանյանի այդ շրջանի կատարած վիթխարի գերմարտկային գործունեությունը։ Թումանյանական ամբողջ տարին է լինելու, մի խոսքով ղոչաղ կացեք։ Վոլոդիա Հովսեփյան, Մեհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։